Այստեղ նման երանգավորում չկա, որ ինչու ես այս համեմատականությունը կատարեցի, որպեսզի ձեզ պարզ դառնա, եթե նման երանգավորում լիներ մեզ համար, մենք դեկտեմբեր ամսին ենք այս աշխարհ, ինչու հիմա բարձրացվեց։ Եւ մեր խնդիրը այդ դաշտում չէ։ Եւ ես ուղղակի չեմ կարող մեկնաբանություններ տալ, կարող եմ ձեզ ասել, որ գործարանի համապատասխան մասնագետները եւ ղեկավարությունը բացարձակապես աշխատանքային պրոցեսի մեջ են մեզ հետ միասին եւ մեր կողմից պահանջվող անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը ոչ միայն ջրառի վերաբերյալ, ոչ միայն արտադրական պրոցեսների, այլև հովացման, ֆիլտրացման եւ այլ պրոցեսներ, այնտեղ բնապահպանական բավականին խնդիրներ կան, որոնք մեզ անհրաժեշտություն կա հաշվետվությունների հետ համեմատելու եւ տեղում ուսումնասիրելու։ Այդ աշխատանքները մենք կատարում ենք եւ պարբերաբար նաեւ ներկայացնում ենք հանրությանը։ Չեմ տեսնում այստեղ քաղաքական ենթատեքստ, կարծում եմ դրանք անհիմն են, անտեղին են։